սիրելիներս, արդեն պատրաստ է իմ երկար սպասված վլոգը Ավստրալիայից։ Դուք տանն եք ու ես ամեն ինչ անում եմ, որ դուք ձեզ տանը լավ զգաք։ Շատ քիչ բան է պետք, որ ես էլ ինձ լավ զգամ ու ձեզ համար ամեն անգամ պատրաստ եմ ավելի թարմ ու ավելի լավ վիդեոներ։ Դրա համար պետք է բաժանորդագրվեք իմ YouTube-անալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը լինեք, ով կդիտի իմ վիդեոները։ Դե ինչ, ձեզ բարի դիտում, կսպասեմ ձեր կարծիքներին մեկնաբանություններում։ Բարև բոլորին, մենք արդեն գնում ենք այրոպորտ, ինձ գրիգը տանում է ճանապարհի, տխուր ես, որ ես ժամանակով 10:20 տխուր ես, թե ուրախ ես, որ տենց գնում եմ։ Ես քեզ ուրախ եմ ճանապարհով։ Եվ ահա, պապաս տանում է մեզ այրոպորտ, ահա մամաս, մա ինչ ես անում, Instagram ես անում։ Հեն մամ, խոսա, followers-ներս նայում ենք ես YouTube-ում։ Բարևի մի հատ բոլորին։ Բարևի մամ, բոլորին։ Բոլորին։ Ահա, գնում ենք այրոպորտ։ Ինձ էլ ես գցում այդ YouTube-ի մեջ։ Ահա, պատրաստ դիմակով։ Ranger-ը նայ։ Մտարապես։ Հասել է։ Ինձ մի հատ բան է հետաքրքիր, Ավստրալիայում էլ են Նարեկն ու Արուտը դիմավորելու։ Ես Նարեկին եմ ուզում ասել, Նարեկը չի գալու։ Չէ, ինձ նոր գրել է Նարեկը, բայց չի գալու։ Նարեկը Սաշա։ Ես Գրիգը։ Տեսեք ովքեր են մեզ դիմավորում։ Ես Էլիստեր եմ։ Նարեկ Եսայանն ու Հարութ Եսայանը։ Ահա, Հարութը։ Էլի ընկան վլոգի մեջ ընկա։ Հիմա գնում եմ Դոհա։ Այնտեղից նոր Ավստրալիա, Սիդնեյ։ Պակա, պակա, պակա։ Եկ քեզ ընդեկը դիմավորեմ։ Լավ։ Всё, գնաց։ Լավ։ Չեն թողում նկարը։ Եվ ահա, բարձացել եմ բիզնես լաունջ։ Սպասեմ էստեղ, մինչև իմ գեյթը բացվի։ Բոլորը վախեցած են կորոնավիրուսի պատճառով, բոլորը մասկաներով են, հիմա սենց չի երևում։ Այնտեղ ում տեսնում եք մասկաներով են, ինչպես նաև ես։ Ահա, խոսքով էստեղ սպասեմ, մինչև իմ ժամը գա ու գնամ։ Եկեք գնանք տեսնենք ինչ համով բաներ կա, ինչ ուտեմ։ Մի հատ տեսեք, քանի որ ես շատ սոված չեմ, վերցրեցի ընդամենը փոքրիկ սենդվիչ։ Եվ ահա, գնում եմ դեպի Սամայոտ։ Ու հասա, անսպասելի արագ։ Առաջին անգամ եմ քաթարով գնում։ Արդեն comfortable up։ Տեսեք, Գրիգի հետ FaceTime եմ անում։ Գրիգ։ Ես արդեն շարժվում եմ, գիտես։ Գրիգը ասում է, մարդ կա գնում Ավստրալիա, մարդ էլ կա կարտոշկա առնում։ Տեսեք, Սամարիոտ այնքան դատարկ է, որ ես այստեղ կարող եմ պարկել և քնել։ Ահա, դե վերջ ես դրա։ Տեսեք, մեր Երևանը ինչ սիրուն է վերևից։ Ինչ բարի ճանապարհ, ես երևի կքնեմ։ Մի քիչ կինո կնայեմ, հլը քունս չի տանում։ Մի քիչ կինո կնեմ, կքնեմ։ Ես որոշեցի նայել մուլտֆիլմ, ոչ թե ֆիլմ։ Ինձ տվել են այսպիսի ականջակալներ։ Հիմա կտրեմ, թե ինչ մուլտֆիլմ եմ ուզում դիտել։ Ես Ջումանջի համար խենթանում եմ։ Գնացինք։ Ես նայեմ մուլտֆիլմը։ Որոշեցի չքնեմ փաստորեն, նայեմ մուլտֆիլմ, հենց կունս բաները քնեմ նոր, որովհետև լիքը ազատ տեղ կա։ Ժողովուրդ Սամալյոտում շատ քիչ մարդ կա,
դադարի այրոպորտում ենք։ Այրոպորտում եմ, ավելի ճիշտ, այնքան եմ սովորել հոգնակյով խոսալ թռիչքների ժամանակ, որ մոռանում եմ, որ մենակ եմ, մենակ։ Տեսեք ինչ սիրուն աստեղ Դոհայում։ Շատ սիրուն է Դոհայի այրոպորտը, ես շատ էի լսել, որ այստեղ շատ սիրուն է, բայց չէի տեսել, հիմա ոնց որ համ էլ տեսա։ Երեք ժամ ժամանակ ունեմ, մինչև մյուս թռիչքս դեպի Սիդնեյ, Երևանից Դոհա 3 ժամ էր, իսկ Դոհայից Սիդնեյ 14.5 ժամ թռնելու եմ, գիտեմ ահա որա, բայց ես Սիդնեյ են գնում։ Ես ես ոսկուխանութը նկարեցի, հետո ինձ այսցին չի կարելի նկարել։ Թողեցին, վերջան մասին մի նկարեք։ Այստեղ է այրոպորտի միջով անցնում է մետրո ընկերներ։ Թեյեր են։ Այ, ես սրանից ունեցել եմ, ինձ բերել էին։ Մի հատ տեսեք իմ վիճակը, ոտքից գլուխ հակված, վախենալի այհարկե, դրա համար չեմ հանում ոչ մի բանը։ Ահա տեսեք, ես վերջապես միացա Գրիգին։ Ոնց ես Գրիգ, ասում առանց քեզ տխուր, դուք չեք լսում, որտև ես AirPods-երով եմ, հիմա գնում եմ information-ի հատվածը, որ ինձ ասեն, թե որտեղ է business lounge-ը, գնամ ենտեղ, մի հատ տեսեք, թե ինչ մեքենա է, վաղ։ Եվ ահա բարձացա Դոհայի բիզնես լաունջը, այստեղ կան տարբեր ուտելիքներ, ես շատ սոված եմ, տեսնեմ ինչ եմ ուտում։ Վերցրեցի պանիր, լոշիկ, յոգուրտ, սուրճ էի ուզում խմել, այն լասին վերջացել է մեջինը, փոխեցին։ Մի քիչ խոսամ այս մասկաներից, ասեմ, որ ես իրականում կարծում եմ, որ շատ ավելի շատ սենց մասկաներով մարդկանց կհանդիպեմ, բայց չէ, սխալվում էի, շատ քիչ մարդիկ եմ կրում, չէ, անիմաց չի իհարկե, այս մասկաները կարելի է, եթե հնարավորություն կամ մի քիչ ապահովա գրելու մեզ, ինչի չանենք։ Ես որոշել եմ այս 7 օրը լինեմ իրանցով, տեսնենք ինչքան կդիմանամ։ Արդեն լույսը բացվեց, հիմա պետք է գնամ C13-ի մոտ։ Վախենալու տեսք ունեմ, բայց դուրսը արևա, Գրիգն էլ ասել է դիմակը չհանես, կեպ էլ սիրում եմ, դրել եմ։ Արդեն ինքնաթիռի մեջ եմ, հիշում եք չէ, որ 15 ժամ թռնելու եմ։ Ուրեմն այս սամարատի մեջ կա Wi-Fi, այսինքն երբ ես ինձ մոտում կարող եմ օգտվել Wi-Fi-ից, ունենալ ինտերնետ ու կապի մեջ լինել։ Սուզեցի հավով սենդվիչ, տեսեք ինչ քառակուսիկ ու բուջուրիկ սենդվիչի կա, ես նայում եմ Beauty and the Beast-ը, չեի տեսել, ովքեր են տեսել այս ֆիլմը, հավանել եք, թե չէ։
հասանք Ավստրալիա, վերջապես, վերջապես, Ավստրալիան սամալյոցիկից վերևից ժողովուրդ. Իրականում շատ հարմար թռիչք էր, ես այսքան երկար չէի թռել, բայց այնքան հարմար էր ամեն ինչ, այնքան կոմֆորտ էր, որ հետ գալուց չեմ նեղվում արդեն, որ հիշում եմ պետք է այսքան էլի հետ գնամ, դաժե մի ժամ ավել, ընդհանրապես չեմ նեղվում. Եկել եմ բագաժը ստանալու, ինձ ուղարկեցին այստեղ ինչ-որ բաներ պետք է լրացնեմ, որ կարողանամ ես իմ բագաժը ստանալ։ Երեխեք, ամեն ինչ նորմալ է, ես արդեն դուրս եմ գալիս այրոպորտից, հիմա պետք է գտնեմ այն մարդուն, ով պետք է ինձ դիմավորի ու տանի հյուրանոց։ Այստեղ անձրևա այսօր, միշտ արևայինը, այսօր ասում է տենց պատահական եկել անձրև, արդեն դիմավորել են ես, հիմա գնում եմ հյուրանոց։ Այստեղ Լոնդոնի պես ընթացքը թարս է, ուղեկնել է թարս, սորաբար մեզ մոտ ծախից է, այստեղ աչից, ոնց որ United Kingdom։ Հասանք հյուրանոցը, շատ թույն հյուրանոցում ենք մնալու, մեր հյուրանոցի հենց տակը ամբողջը բրենդային խանութներ են։ Ես անպայման գիչն եմ այդ խանութներից ու ինձ ինչպես միշտ կգնեմ ինչ-որ ես սիրուն բան ու ես ինչ մեքենայա։ Ես հիմա հասկանում եմ, որ վստահ եմ, որ ինձ գրիգը նախանձում է։ Հիմա այստեղ զավտրուկ ենք անում ու գնամ քնեմ։ Այստեղ առավոտվա ժամը քանիսն է, նայենք, 9-ն է։ Զգում եք, որ այս վլոգի ժամանակ ինձ չեք տեսնում, ինչի, որտեղ մենակ եմ, ինքս նկարում եմ, ընդհանուր տարածքը խոսում եմ, բայց ինձ չեմ կարում, կարեմ։ Քիչ առաջ ինձ մի տղամարդա մոտիկացել, մոտեցավ, ասեց, չգիտեմ ինչ ազգից էր, ամենայն դեպս անգլերենով հարցրեց, ասում եմ, որտեղից ես գնել outfit-ը, հետաքրքրում էր, թե որտեղից եմ առել, ասեցի, որ Հայաստանից, ասեց շատ սիրուն եմ, բայց ովքեր էլ, որ կհետաքրքրվեն, ասեմ, որ ոչ թե գնել եմ, այլ կարել եմ տվել, հատուկ, սրանք ամեն ինչը կարել է, կտորն ընտրել եմ, տեսեք ինձ սիրուն կտորա, մեղուներով, հարմար, հատուկ ես տրիպի համար եմ պատվիրել, ինչի որով հետև շատ հարմար կտոր եմ վերցրել, որ հանկարծ չհոգնեմ, թեթև լինի ու հարմար, հաստորեն հավանել են իմ ալտերնատիվ տարբերակով սպարտիվկան, սրան սպարտիվկայում ասում, բայց ոչ սպարտիվկայում ինչ։ Քանի որ ես իրերս պետք է տեղավորեմ ու գնամ արդեն փորձի, չեմ կարծում, որ կամ չգիտեմ կտեղավորեմ կհասնեմ թե չէ, այսօր կգնամ աղջիկների հետ կաշխատեմ, շտկումները կանեմ, որ իրենք պարապելու ժամանակ ունենան, որովհետև մենա համերգը ամսի 7-ին է, այդպես կգնամ փորձերից, եթե կարողացա, եթե կարողացա չէ, պետք է փորձեմ, որ փորձերից նկարահանեմ, որ անպայման տեսնեք, թե ինչպես անցնում էր փորձերը։ Այսօր առաջին անգամ եմ իրենց հետ հանդիպելու, 4 պարուհիներ են, 4-ն էլ ավստրալուհիներ, 2 ժամ փորձ ենք անելու։
Ես արդեն գնում եմ փորձի։ Իմ հետևից եկել են Նայրիները։ Նայրին, Նայրին։ Ու հիմա գնում ենք փորձանենք։ Փորձը կտևի 2 ժամ, 1-ից 3-ը։ Այդպես։ Հասանք արդեն, բարձրանում ենք աղջիկների մոտ։ Տանում ենք շորերը, որ տեսնենք ինչ են հագնելու։ Տեսեք, սա Ավստրալիայի TV ու ռադիոյի դպրոցն է։ Ինչքան մարդ է երազում այստեղ սովորի։ Տեսեք, ինչ եմ քթել, պարում են։ I'm Sona. Hi. How are you? Hi. Thank you. Are you guys feeling all right? Not too jet lagged? Sona just arrived, so she's been good. I'm so tired. Yeah, I guess. Հիմա մենք փորձում ենք շորերը, տեսնենք թե ինչ են հագնելու աղջիկները, որ երկի ժամանակ ինչ են հագնելու Լիլիթի համերգի։ Ու հիմա փորձում ենք տեսնենք ում որն է ավելի սիրուն նստում։ Իրանք թողել են ինձ նկարեմ իրանց հագնվել հանվելու ժամանակ, դրա համար ես նկարում եմ։ You are the tallest. Հայեր շատ կան ստեղ։ Չէ։ Չէ։ Ընդհանուր առմամբ հայերը 20-25,000 են գնում։ Հա։ Բայց քիչ գան հայեր, որ հեչ չեսալ տեսնել իրեն։ Եկեք տեսնենք ինչ սենյակ ունեմ ես։ Յուհո։ Ինչ հավես է։ Ու ես էստեղ մենակով եմ մնալու, մեծ սիրուն։ Ես 6-րդ հարկում եմ, ու այնպես ես տասել, որ 6-րդ հարկում կա բասեին։ Հեկիք տեսնենք ստեղ ինչ կանկեղ տասած չեմ բացել, ու չգիտեմ սա ոնց են բացում։ Ու միջք, դատարկ, թեյ սուրճ, ստեղ ինչա, ես մինի բարնա, ստրանք ինչ են, սվիտս, քաղցրավենիքներ, ույ, գինի, ես ինչ հայք եք կարտանք, մենյու, այստեղ կաբին կանա, որտեղ լողանում ենք, այստեղ զուգարանը, սա գարդյուրոբ, ավելոր տակ վերմակներ, արթուկ, սեյֆ, որտեղ խաղեմ պահել իմ գումարները, հայելի։ Ես ինչեր են, enjoy reading the Bible, ահը, տեսեք բաննա, աստվածաշունչը։ Չէ, շատ սիրունա, ու ես հիմա պատրաստվում եմ,
Ինչ անեմ? Այ ես մեծ կրավատիկ ունեմ։ Երևանում հիմա առավոտվա 8-ն, 8-նց կես, իսկ Սիդնիում 3-նց կես, ցերեկը 3-նց կես։ Երեխեք, ինչ որ բան սխմեցի, ինչ որ կնոպկայի կպա ու զանավեսկաները ավտոմատ փակվեցին։ Հիմա ուզում գնամ հասկանամ, այդ որ կնոպկան է։ Այդ սախ սխմեցի չի բացվում։ Ես ինչ հեռախոսի զանգեր։ Գրիգը։ Ալեք եք ստեղ փորձենք։ Ես ինչ ա։ Ա, գտա։ Պաստորեն, ես հատվածում էր։ Ուրա։ Բայց ես ընտեղից անջատեցի ու ընդհանրապես գրաստեղ գրված էր զանավեսկաները բացել փակել, բայց այն հատվածում ընդհանրապես գրած չէր տենց բան։ Հա, վերջ, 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 գնացի քնեմ։ Քնեցի, վերկացա մի քանի ժամ, արդեն մտնել է, ուզում ցույց տամ, թե իմ պատուհանից ինչ տեսարան է բացվում դեպի Սիդնի։ Դեպի բարձրահարկ շենքերը, շատ սիրուն է, ասեք, որ շատ սիրուն է։ Ես արդեն պատրաստ եմ, քնեցի, վերկացա, հիմա գնում եմ մոլ, հաց ուտեմ, ու տենց գնացինք։ Հիշում եք ես վերարկում, որտեղից գնեցինք, այո, Դուբայից։ Այս էլ իմ ասած բրենդային խանութները, Կենգին, կողքը Գուչի, այսեք ինչպեսի մեքենաները, ով կկշերս մեքենայից։ Չեմ հիշում, արդեն ասել եմ, որ Սիդնի մեջ կամ մի հատ մեին կազինո ու դա սայա։ You've got to cross the bridge to the other side. Cross the bridge. And then okay. You'll see the big one. Okay. But it's still closed, yes? Not sure. Not it sure. Could be closed, yeah. Ah, okay. But try. There might be a couple of places open. Maybe one or two. Ah, okay. Thank you very much. No worries. Bye-bye. Ասում եմ, որ Սիդնիում ինից փակվում է խանութները, շոփինգ սենտրները, այս մոլա, որտեղ որ կարող ես մենակ հաց ուտես, առնես, ասեցին սենց ուղիղ գնամ, կամուրջ կա, որը պետք է անցնեմ, ու մյուս կողմում արդեն պետք է որ հանդիպեմ հագուստի խանութներին, ինչ եմ գնում, որովհետև այս ժամերին ոչ մի բան բաց չի, բացի մոլերից, ու ինչպես ասեցի, ես ժամանակ կունենամ գնալու սիրուն ու լավ տեղեր, որովհետև դեռ 7 օր ժամանակ ունեմ, ու փորձերը հիմնականում անելու ենք առավոտյան 8-նց կեսից սկսած, այստեղ կյանքը շատ աշխույժ է, ու ժամը 6-ից արդեն, այսօր զրուցում էի մեր հայերի հետ, ասեցին, որ ժամը 6-ից արդեն պրոպկաների ժամա, Մոսկվայից բլոգի ժամանակ, ես անընդհատ ասում եմ գնամ հաց ուտեմ արտահայտություն, իրականում չգիտեմ ոնց է ստացվել, որ այդքան շատ եմ օգտագործել այդ կարակապակցությունը, տեսեք ինչ սիրուն է, ես պետք է գնամ ու այս կամուրջը անցնեմ։
տեսեք մյուզեում, վաղը կարանգանք ստեղ, ավստրալիայի National Museum-ն է, սա, կարելի է վաղը գալ, տեսեք բրիջը իրանից ինչ է ներկայացնում ու ենթադրում, մենք հիմա գնում ենք են սիրոն շքեղագույն շենքերի մոտ, անցնում ենք կամուրջը, շատ սիրունա, մենակ ձանձրալի է, բայց ոչ են սիրուն բաներ եմ տեսնում, մորանում եմ, որ մենակ եմ, գնամ նստեմ են կարուսելը, ասեք, որ սիրունա, ճողերի ձայներ ա գալիս, մի քիչ վախենալու ա, որովհետև ամեն անգամ մի կենթանու ձայն եմ առնում փողոցներից, երեխեք որոշել եմ գնամ զոոպարկ, թե դա գնալ չէի կարող, չէի կարող չգնալ, ուղղակի պետք ա հիմա ինձ հետաքրքրում ա այս կամուրջի անուն է, Excuse me, sir. May I ask a question? Yes. What's the name of this bridge? Not a clue. I'm not from Sydney. Ah, okay. Thank you. Sorry. Okay. Have a good day. Thank you. I said, "Vor, Sydney is chi, uink es kamurjan una chigiti." Իրական ես չգիտեմ, այս ժամերին վտանգավոր, այստեղով մանգալ վտանգավոր չի, ուզում եմ կոմենտներում միշտ գրեք, ես բոլորը կարդում եմ, որ հասկանամ, թե ձեզ որ երկիրը հետաքրքիր կլինի, որ երկիրը որ դոմինանտ լինի կոմենտներում, ես այդ երկիրը կգնամ, անպայման գրեք, որ ես կարդամ, չենաց իմ բլոգերը շատ եք հավանում, տենց եք ասում չգիտեմ լավ ավատա, լավ եմ անում, վատ եմ անում, ճիշտ եմ անում, չգիտեմ, բայց ահեն դեպքում իմ բլոգերը շատ եք հավանում, դիտելույությունը շատ լավնա, ամեն դեպքում կարծում եմ հետաքրքիրա, ինչի չանել բլոգ, եթե ուրիշ երկրում ես ու կարաս մարկանց ցույց տաս այս իրուն տեղերը, որը որ գնում ես, ես ասեմ, որ Սիդնեյը ինչի եմ սիրել, տոս է ամենավերջի վերջու տվյալներով, որ ասի ես Սիդնեյ եմ ուզում գնամ, այն ժամանակ էր, երբ Նեմո մուլտֆիլմը շատ հասկանում շատ մի քիչ ծիծաղելի պատճառը, բայց ամեն դեպքում դա գլխավոր պատճառներից մեկնա, որ ես ուզեցել եմ գամ Սիդնեյ ենք ասում, բայց իրականում անգլերով Սիդնեյ ա, ոյս ունց որ վերջեցավ ու հիմա ուզում հասկանամ, թե որտեղ մենք պետք ա հում հարցնեմ, լավ գնամ տեսնեմ ինչ եմ անում, գտնեմ, մտնեմ ու նորից միանամ ձեզ, ես այսքան քայլել էի սխալ, որովհետև այն կողնա, հիմա նորից հետ կգնամ, տեսեք յախտա, կան մարդիկ, ովքեր երբևիցե նստել են, it's a hummus, դուրս էի գալիս արդեն հոլից, դուրս էի կաղ տեսա, որ կամուրջի տակից էլ ամեն ինչ շատ սիրուն, որոշեցի ստեղ կամ տեսնենք, գիշեր ա, բայց տեսեք ճայերի ձայնը լսվում ա, այսինքն ոչ թե լսվում ա, այլ գիշերվա կեսին իրանք սենց թռնում են, գնում են, գալիս են, եկեք գնանք ենքում հեսա մեկ, գնանք տեսնենք, երևի ճայեր են, չգիտեմ, կարտում եմ ճայեր են, ինչ լավն են, ոնց որ աղունիք լինեն,
Մոտիկ, մոտիկ որ գնամ, վախենում եմ։ Այս գիշերով ինչի եք ջղայն անում։ Այսենց, կարամ փողոցում քայլեմ ու իրանք գալիս են գլխի վրայով անցնում են։ Ասեմ, որ ես կամուրջի վրա քայլելուց կենթանիների ձայներ էր գալիս, քանի որ այդքան էլ լուսավորված չի կամուրջը։ Ուզում եի հասկանալ, թե ձայնը որտեղից է եւ ինչ կենթանի է։ Մութեր չէի տեսնում։ Տեսեք։ Հիմա այս ճանապարհով կգնամ ու կհասնեմ հոթել։ Գնաքնի, գնաքնի, շուտ։ Չի հասկանում, հայրենինք պետք է անգլերեն ասեի։ Հասա հյուրանոց։ Վերջ էսօր գնամ քնեմ, որովհետև առավոտյան 8-ից կեսին եմ արթնանալու։ Հիմա այստեղի ժամով 3:10-ն է, իսկ ձեզ մոտ լինում է 5-ը, հա, 5-ը կամ 6-ը, այնպես որ գնացի այսօրը, եզրափակենք ու չթողենք փակվի, բայց փակվեց։ Քարտս պետք է հանեմ, որ կարողանամ գնալ վերև, այնպես որ հանդիպենք վաղը։